Մատենադարանում առանձին ցուցադրվող արծաթակազմ ձեռագիր մատյանը Շուրիշկանի Սուրբ Ավետարանն է։ Ցուցադրության առաջին օրը առաջին այցելուներից է Գրիգորյանների ընտանիքը։ Լսել են, որ տարին մեկ է խնդրակատար ու զորավոր ավետարանը տարվում եկեղեցի։ Այստեղ Մատենադարանում ավետարանի զորությանը առնչվելու երկրորդ հնարավորությունը չեն ուզեցել բաց թողնել։ Գրիգորյանները եկել են ավետարանը տեսնելու այնպես, ինչպես ուխտի կգնային։ Խնդրանք ունեն հիվանդանոցում հիվանդության դեմ պայքարող տատիկի առողջության համար։ Դավիթ Գրիգորյանը բերել է փոքրիկ որդուն՝ Մարկին, և դստերը՝ Հասմիկին։ Ասեց գնանք իմ տատիկի համար աղոթենք, իմ վախերի համար, որ միշտ Աստծո ձեռքը մեր ընտանիքի վրա լինի, մեր մոտիկների։ Ես հավատում եմ, որ Աստված կարող է իմ տատիկին բուժել։ Ես որ աղոթում եմ, ասում եմ՝ Աստված, իսկապես չգիտեմ ոնց, բայց որտեղ վերջանում է մեր մարդկային ուղեղի կարողությունները, հենց այդտեղ էլ սկսում է ամենակարող Աստծո հրաշքը։ Եվ ես իսկապես հավատում եմ ու սպասում եմ այդ հրաշքին։ Գրիգորյանները զորավոր սրբությանը ոչ միայն տատիկի առողջության համար են խնդրել։ Լսելով այս հրաշալի առիթի, ես որոշեցի, որ իմ երեխաներով գալ և վերցնել այն օրհնությունը, որի կարիքս ունենք յուրաքանչյուր հայ։ Եվ սիրով եմ եկել, բացի ընտանեկան անձնական խնդրանքից, նաև ինձ թվում է, որ յուրաքանչյուր հայր այսօր ունի երկու կարևոր մեծ խնդրանք, դա մեր բոլոր գերիների ազատագրումն է, ազատումն է Բաքվի բերդից։ Մարդ չի կարող ուղղակի անտարբեր անցնել այս թեմայի կողքով և մեր յուրաքանչյուրիս պարտքն ասեմ, հոգու պարտքն ասեմ, հարգանքն ասեմ, խնդրանքն առ Աստված, որպեսզի րոպե առ շուտ նրանք լինեն ազատության մեջ։ 15-րդ դարի վերջում գրված ավետարանը միշտ հասանելի է եղել ուխտավորներին, թե Պարսկաստանի Շուրիշկան գյուղում, որտեղ պահվել է մի քանի դար, թե Մաշտոցյան մատենադարանում, որին նվիրաբերվել է ձեռագիրը։ Մինչև հիմա Շուրիշկանի ավետարանի հրաշագործությունների համբավը փոխանցվում է սերնդե սերունդ։ Այդ պատճառով մատենադարանը մարտի 10-ից ապրիլի 10-ը բացառիկ ցուցադրություն է կազմակերպել։ Իր գրեթե պատմության ամբողջ ընթացքում ավետարանը եղել է ուշադրության կենտրոնում և որպես խնդրակատար ավետարան բժշկել է տարբեր հավատացյալների, տարբեր իղձերի կատարմանն է նպաստել, ինչի մասին վկայում են բազմաթիվ տեղեկություններ, որոնք մեզ են հասել սերնդե սերունդ, նաև վկայությունները ոչ հայ այսպես մարդկանց կողմից, որոնք վկայում էին, որ Պարսկաստանի Շուրիշկան գյուղում պահվում է մի հայերեն ավետարան, որը նույնիսկ հեղինակություն է վայելում ոչ միայն քրիստոնյաների մոտ, այլ նաև մահմեդականների մոտ։ Եվ անգամ մահմեդականները եկել են Շուրիշկան գյուղ, որպեսզի իրենց խնդրանքով դիմեն մեր քրիստոնեական ավետարանին, ինչը շատ զարմանալի է, բայց միևնույն ժամանակ խոսում է ավետարանի փառքի և հռչակի մասին։ Ձեռագիր մատյանը բաղկացած է չորս ավետարաններից, նկարազարդումները պարզ են ու համեստ, չնայած դրան ձեռագրի հռչակը տարածվել է գրեթե անմիջապես։ Չորս ավետարանիչներից երեքի պատկերն է պահպանվել։ Բացի ավետարանիչների և անվանաթերթերի նկարազարդումներից, ձեռագիրը զարդարում են նաև զարդագրեր, լուսանցազարդեր, քիչ քանակությամբ լուսանցային մանրանկարներ, դարձյալ համեստ գունապնակով և կատարողականությամբ։ Հավանաբար 19-րդ դարում ավետարանի համար կրկնակազմ է պատրաստվել։ Այն ամբողջական արծաթից է, վրան կիսաթանկարժեք քարեր կան և առանձին զարդեր՝ խաչ, հրեշտակներ։ Ավետարանները որպես կանոն, այսպես զարդարվել են արծաթե կազմերով, արծաթե առանձին դետալներով։ Մենք ունենք բազմաթիվ խնդրակատար ավետարաններ, որոնք աչքի են ընկնում հենց կազմի վրայի նվերներով, արծաթյա փլակներ, այսպես կոչված թաթիկներ, փոքրիկ խաչեր, գամեր, որոնք հավատացյալների նվերներն են ավետարանին։ Ամեն անգամ նման ավանդույթ է եղել, երբ որ ինչ-որ խնդրանքով դիմել են ավետարանին, երկու կամ փլակ, կամ թաթիկ, կամ խաչ են նվեր բերել ավետարանին, և երբ որ կատարվել է իրենց իղձը, իրենք եկել են և մեկը հետ են տարել, մեկը թողել են ավետարանին, իսկ մյուսը հետ են տարել, և մեր գրեթե բոլոր խնդրակատար ձեռագրերը այսպես յուրաքանչյուրը կենտ են, չկան զույգ միավորներ, որ ասենք ինչ-որ մեկի իղձը չի կատարվել։ Շուրիշկանի ավետարանը մշտապես մի ընտանիքում է պահվել։ Սա էլ հազվադեպ պատահող բան է։ Խնդրակատար գիրքը Հայաստան հայրենադարձված ընտանիքի ցանկությամբ էլ նվիրաբերվել է Մատենադարանին։ Սկզբում գրվել է Վասպուրականում, Ասպիսնակ գյուղում, Քաջբերունիքի, այնուհետև ինչ-ինչ պատճառներով այդտեղից տեղափոխվել է, հայտնի չէ, և դրանից հետո արդեն ձեռագիրը հիշատակվում է արդեն Շահ Աբբասի տեղափոխությունների հետ կապված, երբ 17-րդ դարի սկզբին հայերի մեծ տեղափոխություն է լինում շուրջ 500 հազար դեպի Պարսկաստանի խորքերը, և այս ավետարանը իր տերերի հետ անցել է դեպի Շուրիշկան գյուղը, որտեղ էլ արդեն հաստատվել է մինչև 1968-ից 72 թվականների այդ մեծ տեղափոխությունը դեպի հայրենիք։ Հաշվի առնելով հավատացյալների և ուխտավորների ցանկությունը, 2000-ականների սկզբից ավետարանը տարին մեկ անգամ կրկնազատկին տարվում է Մուղնիի Սուրբ Գևորգ։ Այս տարի, մինչ կրկնազատկի տոնը, այն տեսնելու հնարավորություն կա Մաշտոցյան մատենադարանում։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։